Հնարավորություն հարգելի տիկնակ եւ պարոնայք, այս դիմելը ձեռը դեռ օրինաչափ է համարվում, իրավաչափ է նաեւ, չգիտեմ հետագայի զարգացումներ կլինեն, քանի դեռ այդպիսին ես օգտվեմ դրանից։ Պետք է ասեմ, որ իմ ելույթը որևէ քաղաքական ենթատեքստ չի ունենալու, եւ ընդհանրապես իմ բոլոր արձագանքները այս Ստամբուլյան կոնվենցիայի առնչությամբ չունեն քաղաքական ենթատեքստ բացարձակապես, եւ ցավում եմ, որ երբեմն մեր ասելիքը, մեր խոսքը ընկալում է իբրև թե քաղաքական ուղղվածության։ Դա այդպես չէ, հասկանալի է, որ ինստինկտյան կոնվենցիան ունի քաղաքական ենթատեքստ, եւ բնականաբար քաղաքագետները շատ լավ պատկերացնում են, հասկանում են, թե զարգացումները ինչ նկատառումներով են ընթանում, ինչ միտումներ ունեն եւ ինչ հանգրվանի կարող են հասցնել։ Բայց բոլոր այն իրավագետները, որոնք համամիտենից է, արձագանքում են այս օրերին բավականին ակտիվորեն այս խնդրին, որևէ քաղաքական նպատակներ չեն հետապնդում։ Սա կուզենա ես սկզբանե նկատի ունենակ, եւ երկրորդը, չպետք է մեզ մեղադրել, որ իբրև թե մենք նոր արթնացել ենք եւ հանկարծ հիշել ենք, որ Կաստամբուլյան կոնվենցիա, եւ փորձում ենք դեմ դուրս գալ այս կոնվենցիան։ Մենք արդեն 4-5 տարի է խոսում ենք այս կոնվենցիայի, եւ սա հիմա վրան թողած օրենսդրական ակտերի մասին։ Ես հարկադրված եղան ունի սոցիալական ցանցերում տեղադրել Բակրատ Սրբազյանի հետ իմ մասնակցության հարցազրույցը շուկայքում, որպեսզի պարզ դառնա, որ մենք նույն ակտիվությամբ արձագանքել ենք նաև նախկինում այսպես կոչված ընտանեկան բռնության մասին օրենքի, որը գիտեք, այդ կոնվենցիայի ընդհանրը արձագանքն է, շատ հարցերում ուղղակի նույն դրույթները կրկնվում են այդ օրենքում։ Եվ պետք է ասեմ, որ մեր աջակցությամբ նաև այդ օրենքը քիչ թե շատ բարելավեց, մեր նպատակը չէր, որ օրենքը բարելավվեր, բայց նվազագույն խնդիր էր, որտեղ եթե տեստում էինք այնուամենայնիվ այդ օրենքը պետք է ընդունվեր, գոնե ընդունվեր այնպիսին, որ հետևանքները, վտանգավոր հետևանքները նվազագույնի հասվեին։ Ինչ նկատի ունեմ, նախ շատ է տեսեք խոսվում այն մասին, որ կոնվենցիան ընդունելիս պետք է մենք հարգենք խնդրականության արգելքի սկզբունքը, որևէ վտանգ այստեղ չկա, որովհետև ընտանիքի կոնցեպտը չի փոխվելու եւ այլ եւ այլն։ Գիտեք, ինչ իշխանությունների ինքնավստահությունը ինձ համար հասկանալի է մասամբ, բայց բավարար չէ։ Մանավանդ որ այդ իշխանությունները երբեմն իրավագիտության հետ այնքան էլ մոտ այսպես աղերսներ չունեն։ Վերջին հաշվով, այո, դուք կարելի ազնի մղումներով պնդել, որ ընտանիքի կոնցեպտը չի խախտելու, չի վերանայվելու, խտրականության սկզբունքը պետք է հարգել եւ այլն, բայց ես ուզում եմ մի շատ կարևոր վերապահում անել, որ որ պայիս, որ դուք վավերացնում եք կոնվենցիան, ձեր տեսակետը, պաշտոնական տեսակետ այլևս որևէ արժեք չի ունենում։ Հիմա բացատրեմ ինչու։ Մենք իհարկե կարող ենք քննարկել կոնվենցիան տարբեր տեսակետներ, հայտնելու կարող եք ինձ այդ համոմիտ լինել կամ չլինել, բայց սա ընդամենը հանրային քննարկում է լինելու, որ պայիս, որ վավերացվեց, մեր տեսակետները դառնում են երկրորդական, երրորդական։ Ես ուզում եմ այդ առնչության 1-2 մեջբերում անել այդ ուղղակի վիրավական ակտերից, մասնավորապես համանդրությունից, եւ ամեն ինչ պարզ կդառնա թերևս։ Տեսեք, ուսում եք 3-րդ հոդվածն եմ ձեզ համար ընթերցում, հիմնական իրավունքների եւ ազատությունների վերաբերյալ համանդրությունում ամրագրված դրույթները մեկնաբանելիս հաշվի առնվում Հայաստանի Հանրապետության վավերացրած մարդու իրավունքների վերաբերյալ միջազգային պայմանագրերի հիման վրա գործող մարմինների պրակտիկան։ Այսինքն, եթե դուք այսօր տեսակետ ունեք ազնի ողոններով վերադրված, որ ընտանիքի կոնցեպտը կամ որևէ այլ դրույթ ըստ ձեզ չի վերանայվելու, դուք կվավերացնեք, բայց կշարունակեք ձեր պատկերացումներով շարժվել, այդպես չէ։ Դուք պարտադիր եք ղեկավարվելու միջազգային պրակտիկա։ Իսկ միջազգային պրակտիկան ինչպեսին, ինձանից դուք բոլորդ եք շատ լավ գիտակ, եւ չարժի, որ ես դրան վրա առավել հանգամանորեն կանգ առնեմ։ Եվ նկատի ունեցեք, մենք դեռ համադրությունը մշակելիս վերցրեցինք նվազագույն չափանիշը, միայն միջազգային պրակտիկա, որտեղ պարտադրվում էր ընդհանուր միջազգային իրավունքը վերցնել, իսկ դա նշանակում է, որ մենք պետք է հաշվի առնենք նաև սովորութային նորմերը։ Այդ դրա հետևանքներ ինքներդ պատկերացրեք, թե ինչպեսին կլիներ, որ եթե որևէ դատական ացիան ձևավորեր սովորութային իրավունք, որը դեմ կլիներ Արցախյան ազատագրական շարժմանը, մենք պետք է ղեկավարվենք նաև դրանով։ Ասենք կան նրբություններ, որոնք առաջին հայացքից շատ պարզ են տվում, շատ ակնհայտ, թե ինչի մասին ենք այսքան բանավեճում, չէ՞ որ մեզ չեն պարտադրում, չեն թելադրում, մենք ընդամենը կարող ենք կոնվենցիան վավերացնել, այդպես չէ, դուք պետք է ղեկավարվեք միջազգային պրակտիկա, անկախ նրանից, թե ինչպեսին կլինեք միջազգային պրակտիկան, ինչ անկանխատեսելի զարգացումներ կարող է ունենալ։
Հիմա հաջորդ խնդիրը դարձյալ այդ համատեքստում, մի քիչ փորձում եմ հարց ու պատասխանի ձևով այն ելույթը կառուցել։ Նաև գիտեք, ասում են, որ լավ, ընտանիքի հասկացությունը շատ ստրուկտուրված է համանդրությունում, անանգ ստանալու կարիք չկա։ Հիմա փորձենք հասկանալ իսկապես ստույգ է տրված և կարող ենք միշտ էլ այդպես ստույգ ընկալել, թե ոչ։ Եվ դարձյալ չմոռանանք, որ դա մեր տեսակետն է ընդամենը, բայց եթե կան նաև այլ տեսակետ, եւ այդ տեսակետը արդեն իսկ հասկանալիքեր ամրագրվում է միջազգային պրակտիկան, դարձյալ պետք է դրանով ղեկավարվեք։ Ես ընդհերցում ձեզ համար 35-րդ հոդված ամուսնանալու ազատությունը։ Ամուսնական տարիքի հասած կինը և տղամարդը միմյանց հետ իրենց կամքի ազատ արտահայտությամբ ամուսնանալու և ընտանիք կազմելու իրավունք ունեն։ Ու կարծես դա ամեն շատ պարզ է ասված, մի ժամանակ միմյանց հետ չկար, փորձեցինք դա էլ ավելացնել տեքստում, որ ամեն ինչ կարծես թե սպարիչ լինի, բայց այդքան էլ սպարիչ չէ։ Եթե չկա կանք ընկալելու, որ ընտանիքը ընդամենը կնոջ և տղամարդու միջև ամուսնական կապ է, ապա երբեք դուք չունենեք երաշխիք, որ այդպես էլ կշարունակվի հետագայում։ Ես հիշում եմ, երբ մի քանի ամիս առաջ ներգրաված էի Հանրապետության նախագահի կողմից ստեղծված խորհրդատվական խորհրդի կազմում, որը ընտրում էր սամրական դատարանի թեկնածուներ, թեկնածուներից երկուսը առնվազն իմ հարցին, թե ինչպես է կնկալում 35-րդ հոդվածը, պատասխանեցին, որ սամադրությունը չի արգելում համասարանումների ամուսնությունը։ Իսկ այս ձևակերպման պայմաններում իրենք տնտում են, որ չի արգելում։ Հիմա դու կարող եք ասել, բայց դե լավ, ընդամենը սամրական դատանի ապագա դատավորներ էին, որոնք կարող են ունենալ սեփական կարծիք։ Խոսքը սամրական դատարանի մասին է, որը վաղը եզրակացություն է տալու այս օրենքի, հիմա մենք գիտեք, ոչ թե որոշում ենք ընդունում այլ օրենք, նախկինում վավերացնելիս որոշումներ էր ընդունում խորհրդարանը, իմ արդեն օրենք է ընդունում, իրենք են տալու եզրակացություն։ Եվ տեսեք ինչպես են բացատրում, 39-րդ հոդվածի վրա են հենվում, թե մարդը ազատ է անելու այն ամեն ինչը, չի խախտում այլոց իրավունքները և չի հակասում սամանդրությանը և օրենքներին։ Այսինքն, եթե մենք իրավունք ենք տվել ընտանիք կազմելու, դա չի նշանակում, որ մյուսներին էլ արգելում ենք։ Եվ որքանով է հակասում սամանդրության օրենքներին և այլն, դա արդեն առանձին խնդիր է։ Եվ դարձյալ մեկնաբանության խնդիր է, և դուք էլ գիտեք, որ շատ հաճախ, այո, լինում են իրավագետներ, որոնք ասում են, չէ, այստեղ անանգ ստանալու խնդիր չկա, հետևաբար հակասության խնդիրը չկա, բայց կրկնում եմ, արդեն մենք ունենք թեկնածուներ, որոնք որոշելու են վաղը այս օրենքի, այս կոնվենցիայի ճակատագիրը, և իրենք բոլորովին էլ տեսակետ ունեն։ Հիմա մի քիչ առաջ անցնելով, ես ուզում եմ ընդհանրապես այս կարգի բանավեճերը չհամարել վերջնական սպառիչ այս բնույթի բարդ հարցերի առնչությամբ, և իշխանություններին, և իրավասում արմիներին կոչեմ անում, որպեսզի իրենք այս կարգի բանավեճերը չհամարեն բավարար, և իրենց տեսակետը, որքան էլ կրկնում եմ, ազգի մղումներով լինի թելադրված, չհամարվի վերջնական դիրքորոշում հետագա զարգացումների համար։ Կան նոր հնարավորություններ, որոնցից պետք է իշխանությունները պարտավորեն ուղղակի օգտվել։ Առաջինը, դուք գիտեք, որ 13 թվականին մենք միացել ենք մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության կոնվենցիայի 16-րդ արձանագրությանը, որը տալիս է հնարավորություն բարձրագույն դատական նացիաներին խորհրդատվության համար դիմելու մարդու իրավունքների եվրոպական դատարանին։ Մենք արդեն միացել ենք այդ արձանագրությանը, բայց ոչ վճռաբեկ դատանը, ոչ էլ սամրական դատանը երբևիցե խորհրդատվությամբ չեն դիմել, ի տարբերություն մյուս երկրների բարձրագույն դատական նացիաների։ Կա դրա անհրաժեշտությունը, գտնում եմ, որ այո, հատկապես այս բնույթի հարցերով, երբ հանրապետությունը, ազգաբնակչությունը երբեխվում է, ես չեմ ուզում գնահատական տալ, թե որ մասն է ավելի ծանրակշիռ բոլոր դեպքերում, կա տարաձայնություն, մինչև վավերացնելը, կարծում եմ, որ պետք է դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարանին, գոնե հասկանալու համար, որ այն ինչ որ դուք համարում եք ոչ վտանգավոր, ինձ ձեզ միանշանակը պատասխանեն դուք, որոշեք արդեն դրանից հետո արժե վավերացնել, թե ոչ։ Եվ ընդհանրապես տեսեք, մինչ այդ մենք ունեցել ենք դատական համակարգում բավականին վիճահարույց խնդիրներ, նախաքննության մարմինները մեղադրում են դատարաններին, դատարանները առաջարկում են, թե կարդացեք նոր գնահատական տվեք, եւ ունենք կարծում սրանք արտարադատության համակարգին բնորոշ բանավեճ չէ, բանավեճերը ընդհանրապես հրապարակային չպետք է լինեն, որևէ պաշտոնի իրեն չպետք է թույլ տա դատանի կոմից կայացված դատական ակտին գնահատական տալու։ Եվ չպետք է պատճառաբանի, որ ես դատավոր նշանակող կամ ազատող չեմ, հետևաբար կարող եմ ազատ արտահայտել, ոչ,
դատական օրենսգրքի 7-րդ հոդվածը միանշանակ արգելում է բոլոր պաշտոնյաներին, անկախ նրանից իրենք ինչպիսի լիազորություն ունեն դատական համակարգի նկատմամբ։ Եթե դուք խնդիր ունեք, միջնորդեք վճարաբեք դատանի կամ սահմանական դատանի, որպեսզի դիմեն մարդու իրավունքների եվրոպական դատարանին խորհրդատվություն ստանալու համար։ Այսինքն մենք նախապես, երբ ասում ենք, որ ունենք տեսակետ հանգիստ եղեք, դա մեզ չի բավարարում որպես իրավագետ, ես միշտ նկատել եմ, որ դա շատ լավ հետարքիր հայտարարություններ են, միգուցե հանգստացնող, բայց ինձ համար դրանք ընդհակառակը անհանգստացնող հայտարարություններ են։ Դուք նկատի ունեցեք, որ երբ մշակվում էր ընտանեկան բռնության մասին օրենքը, ես հենց այդ անվանումն եմ օգտագործում, որտեղ դուք հիշում եք, նախագիծը հենց այդպես էլ կոչվում էր, հետագայում մեր ջանքերով դարձավ ընտանեկան բռնության մասին օրենք։ Դարձյալ քաղաքական ուժերը մեզ հանգստացնում են, որ առանցքի չկա խնդիր, մենք մեր տեղում ենք, կհետևենք, որպեսզի շեղումներ կամ չգիտեմ այլակարծություններ չլինեն։ Բայց ինքներդ էլ հասկանում եք, որ այդպիսի հայտարարությունները չեն կարող լինել մեզ համար երաշխիք, ինչի վկան դուք արդեն ինքներդ եղաք։ Ես ասեմ, որ այդ արձագանքը հիմնականում արվում էր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու կողմից։ Երեք անգամ եկեղեցին իր գերագույն հոգևոր խորհրդին նիստում մշակել է առաջարկություններ, ներկայացրել է դրան կառավարություն, և ինչ որտեղ պետք է ասել, որ այո, օրենքը գոնե փոփոխվեց, որտեղ դուք հիշում եք, նախկինում առաջարկում էր, որ երեխաները կարող են ապաստարան տեղավորվել առանց որևէ ծնողի մասնակցության։ Մենք գոնե դժվարության փաստանք դառնալ, որ ծնողներից գոնե մեկը պետք է ներկա լինի երեխայի հետ միասին։ Որ այն պրակտիկան, որ եվրոպական որոշ երկրներում ձևավորվել է, դա չափազանց չարաշահ մեծ չարաշահների տեղիք է տալիս։ Մարդիկ ուղղակի բիզնես են անում դրա վրա, ոճրագործություններ են անում, շատ լավ հնարավոր եղանակ են տանիքներին երեխաներից կտրելու համար։ Հետո իհարկե բացահայտում են այդ ամեն ինչը, բայց հետևանքները պատկերացրեք, արդեն հիմիկ ներկա պահին դուք տեսնում եք ինչ է կատարում Իտալիան։ Մի փոքրիկ գործ ընդամենը բացահայտվեց, բայց տեսեք շղթայական պարզեց, որ դա ոչ թե մի քաղաքում է արվել, այլ բազում քաղաքներում, այսինքն մեխանիզմը արդեն շատ լավ գործում է։ Եթե մենք ունենք երաշխիքներ, որ կկանխեք այդ զարգացումները, ես ընդամենը ուրախ կլինում, բայց դուք տվեք մի փոքր վերապահումով այդ երաշխիքներին վերաբերելու։ Խտրականության հետ կապված դարձյալ մեղադրանք, հետարքիր մեղադրանք է սա, և հետարքիրը մեղադրում են նրանք, որոնք մեծ հույսեր էին կապում կոնվենցիայի հետ, որպեսի, չգիտեմ, համասարամոլների ընտանիք կազմելու տեսանկյունից սա օգտակար կլիներ, հիմա ասում են՝ մի անհանգստացեք։ Մի քիչ ինձ համար անհասկանալի է, դե դուք հույսեր եք կապում, ինչեք հիմա դուք հանգիստ։ Մենք միշտ էլ անհանգիստ ենք, այդ անհանգստությունը միշտ էլ պետք է դրսևորենք, քանի դեռ չենք տեսնում իրավաչափ ողջամիտ իրավական կարգավորումներ։ Հիմա խտրականության հետ կապված, խտրականությունը հենց այս կոնվենցիայում է։ Չպետք է խոսել խտրականության արգելքի մասին, արգելքի սկզբունքի խատարման մասին, երբ հենց կոնվենցիան է խտրականության արգելքի վրա կառուցված։ Որևէ մեկը ինձ օրինակ կարող է բացատրել, թե ինչու մենք պետք է արտոնություններ տանք զուգընկերներին, հա, համատեղ բնակվող, նույնիսկ գիտեք, երրորդ հոդվածում չէլ պարտավորեցնում, որ նրանք համատեղ բնակվող լինեն, նրանք կարող են բնակվել տարբեր հասցեներում, բայց դինել զուգընկերներ։ Հիմա հարցը հետևյալն է, եթե նորմալ ընկերները զուգընկերներ չեն, պարզապես այս կամ այն, չգիտեմ, ինչը շատ տարածված է Հայաստանում, հա, չեն համարում զուգընկերներ, իրենց մենք չենք պաշտպանում բռնությունից, ասում ենք, դա մեր խնդիրը չի, մենք խտրականությամբ ընդհակառակը պաշտպանում ենք զուգընկերներին։ Հետո ասում ենք, գիտեք ինչ կա, խտրականությունը ախր խտրականության արգելքի սկզբունքը հիշեք և հետևեք դրան, հետևում ենք, դրա համար էլ ասում ենք, հանեք զուգընկերներին վերապահված արտոնությունները։ Եվ երբ դուք ասում եք, որ չի պարտավորեցնում, որ նրանք ընտանիք հասկացության մեջ ներառենք, մենք դա չենք էլ պնդում, պետք է չի, որ նրանք ընտանիք այսօր համարվեն, վաղը կհամարվեն, որտեղ եթե ընտանիքում բռնության թիրախ հանդիսացող ամուսիներին դուք հավասարեցնում եք զուգընկերների հետ, նշանակում է, մենք պետք է այս կարգավիճակը տարածելով գնանք մինչև վերջ, որևէ սահման չի դրված, թե մինչև որ կարող ենք մենք այդ պաշտպանությունը իրագործել։ Հիմա նայ, բոլոր այն երկրները, որոնք միացել են, վավերացրել են, բնականաբար այս կամ այն շատով թույլ են տվել կամ ընտանիք կազմելիս, եթե ընտանիք կազմելու թույլ տվություն տալիս են նաև երեխաներ որդի գրել, իմ հաջորդ հարցը հետևյալն է։ Մենք ինչու ենք անտեսում երեխաների իրավունքները, տեսեք, ես որևէ ավանդական, կրոնական, անկան կրոնական լինելով գերագույն հոգևոր խորհրդի անդամ, թեմա ես չեմ այստեղ արձարծում, հարցադրում չեմ առաջադրում, ընդամենը ասեմ, երեխաների իրավունքները նույն սահմանադրությունը երեխաների համար նախատեսում է հետարքիր կարգավիճակ, որ նրանց իրավունքները առաջներ պետք է պաշտպանվեն։
մի փոքր սոցիոլոգիական հետազոտություն միջազգային փորձագետների կողմից։ Վերջիններս միանշանակ պնդում են, որ բոլոր այն ընտանիքներ ու համասեռամունների, որտեղ կան որդեգրված երեխաներ, 72% ունենում են հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ։ Այսքան անգամ փորձագետները միջազգային Եվրոպայի պնդում են, որ այս ընտանիքներում ցավոք խնդիրներ են ցանկում։ Մենք լավ ասում ենք հետարականություն չդրսևորենք իրենց պատկերացմամբ, իրավունք վերապահենք ընտանիք կազմելու, բայց մոռանում են երեխաների իրավունքների պաշտպանությունը։ Եթե սահմանադրության մեջ կա, որ լավագույն իրավունքները պետք է պաշտպանվեն առաջնահերթ, ընդհանրապես սա միայն սահմանադրության խնդիրը չի, դուք լավ գիտեք, որ երեխաների մասին կոնվենցիան ևս սա համարում է պարտադիր պայման, ապա հարց է առաջանում, իրավունքների մրցակցության սկզբունքի պարագայում, բախման պարագայում մենք պետք է նախապատվությունը տան չափաստնենի, թե անչափաստնենի, թե երեխաներին։ Իհարկե երեխաները չեն կարող այս պահին արտահայտվել, ասել 2-3 տարեկան չի կարող երեխան ասել, որ ես նախընտրում եմ որտեղ գրվել, թե ոչ, մենք պետք է դա որոշենք։ Բայց եթե մենք պետք է որոշենք, ուրեմն պետք է հասկանանք, որ փորձագիտական եզրակացությունները բոլորովին նա տվյալներ են մեզ ներկայացնում։ Ուրեմն, տեսեք, քանի տեսանկյունից, երբ ասում եք չկա սահմանադրության հետ կապված խնդիր, առնվազն քանիսին ես անդրադարձա։ Խոսում ենք Բուլղարիայի սահմանական դատարանի մասին, հիմա իրավագետների մի չնչին մասը, ասում եք, գիտեք ինչ կա, Բուլղարիայի սահմանական դատարանը քաղաքականացված որոշում կայացրեց։ Վերցրեք այդ որոշումը, մեկ անգամ ես մտքում կարդացեք, որևէ քաղաքական դիրքորոշում, քաղաքական ենթատեքստ, եթե կգտնեք այդ որոշման մեջ, մենք ներողություն կընտրենք։ Մեկ այլ հարց, Բուլղարիայի սահմանադրությունը եւ Հայաստանի սահմանադրությունը, մեր սահմանադրությունը շատ ավելի զորեղ այս առումով, բայց իրենք եղած համանդրության մեջ կարողացան գտնել կետեր եւ գտան, որ ոչ, այդ համանդրությունը հակասող է կոնվենցիան եւ չի կարող վավերացվել, որովհետեւ եւ խտրականության սկզբունքներ խատարվում եւ երեխաների իրավունքը եւ ընդհանրապես ընտանիքի առնչությամբ եղած համանդրական հիմքերը։ Պետք է նաեւ մի բան նկատել, որ եղած օրենքում էլ արդեն կան խնդիրներ, մենք շատ առնչությամբ ժամանակին խոսեցինք, ցավոք արդյունքի չհասանք։ Գոնե կրկնա միական վերանայումներ եղան, բայց հաստատի ամուսնական հարաբերական հարաբերությունների մեջ գտնվող անձին եզրույթը մնաց։ Մենք ասում ենք գրեք գոնե, որ խոսքը վերաբերում է տարբեր սեռերին։ Բայց դա չեղավ։ Հիմա ինչ է նշանակում հաստատի ամուսնական հարաբերություններ։ Այսքան նույն էլի զուգընկերներն են, որոնց վրա տարածվում են ամուսնության պարագայում ընտանիքի անդամների համար երաշխիքները, համարված երաշխիքները։ Հասկանալի է, որ սա միայն այս կտրվածքով է ընդամենը տարածվում։ Երբ խոսքը վերաբերում է գույքային իրավունքների պաշտպանության, դուք գիտեք շատ հաճախ եւ գյուղական վայրերում, ինչի՞ չէ նաեւ մայրաքաղաքում, լինում են դեպքեր, երբ մարդիկ մտնում են փաստացի ամուսնական հարաբերությունների մեջ, հետո ամուսնալուծում են փաստացի, նորից չեն կարողանում պաշտպանել իրենց գույքային իրավունքներին, ասում են՝ դուք չունեք ընտանիք կազմած, գրանցված, հետեւաբար ինչպես դա լինում էր, ասենք, խորհրդային իրավական համակարգում, դուք գիտեք այ այստեղ զարուին ներկայ եմ, Պոստանջանը ինձ կհաստատի, որ այդ իրավունքը տրված էր։ Չէ, ուղղակի ծանոթ լինելով իրավագիտությանը, պարոն Բոշնաղյանը հաստատ կհաստատի, լինելով նախկին քնչական վարչության պետ։ Եվ բոլորդ էլ գիտեք, որ սա գոնե ինչ-որ հասկանալի էր, ինչի մասն էր խոսքը և ինչ նպատակ էր հետապնդում։ Հիմա մենք դա չենք վերականգնում, ասում ենք, չէ, ձեր գույքային իրավունքները հետ մենք որևէ խնդիր չունենք, բայց այդ բռնությունների առնչությամբ այստեղ արդեն մենք հավասարության նշան ենք տնում։ Վիճակագրություններ կուզենայի կանգառնել, բան Բոշնաղյան, դուք շատ լավ գիտեք, թե ինչ բան է վիճակագրությունը, դուք եք ժամանակին մեր միջշրջանային դատախազների վիճակագրությանը այսպես խիստ վերաբերում, բայց այդ վիճակագրությունը դուք գիտեք ինչպես է մեկնաբանվում, հա, 92-93 թվականներին մենք խոսում ենք սպանությունների մասին, որ արդեն 300-ից անցել էր, ավազակային հարձակումների, որը 500-ից էր անցել։ Այն դեպքում, երբ ընդամենը մի քանի տարի առաջ Հայաստանում ընդամենը ամենաշատը արձանագրվում էր 70-72 սպանության դեպք։ Հիմա եթե իրավիճակային պետք է լուծումներ տանք, ուրեմն հաստատ 92-93 թվականներին պետք է մենք համակարգ փոխենք, պետք է ամբողջության մարմիններ, չգիտեմ, վերակառուցենք եւ այլն, բայց ազգային անվտանգության, ոստիկանության այժմ երկին գործերի նախարարությունների դատախազության ընդհանրապես իրավապահ մարմինների լավ կամ վատ աշխատանքով այդ վիճակը շտկվեց եւ դարձյալ սպանությունների մակարդակի իջավ մի քանի տարում այն թվերին վիճակագրության, որոնք այն արդեն 88-87 թվականներն ասկան, վերցնել վիճակագրական տվյալները եւ այն էլ մի փոքր այսպես գունազարդված ներկայացնել իբրև թե խնդիր Հայաստանում հայ մարդու հոգեբանության մեջ, որ գիտեք, բռնությունը շատ տարածված է եւ մեղադրել մեզ ամենակամ, թե իբր մենք բռնության կողմնակից ենք, մի փոքր շատ էժանագին հնարք է։
վերջին հաշվ տեսեք, քանի տարի արդեն այս օրենքը գործում է։ Այդ ցուցանիշները բարելավեն։ Հիմա ես ասում եմ, չէ, կոնվենցիան ընդունեն, դոր բարելավեն, հարգելիներս, կոնվենցիայի բոլոր դրույթները, նոչասեմ բոլոր, բայց մեծամասամբ դրույթները արդեն ամրագրված են օրենքում։ Եվ եթե իսկապես այդ տվյալները, ցուցանիշները, հիմքերը չեն կարողանում բարելավել, ուրեմն խնդիրը բացարձակապես իրավական կարգավորումների մեջ չէ։ Բերում են օրինակներ, ասում եք, տեսեք, ամուսինը կնոջը կնշնակապան բռնություն գործադրեց, բայց չդատապարտվեց։ Ստացվում է, որ օրենքն էր, երևի կոնվենցիան էր մեղավոր, հարգելիներս, քրեական օրենսգիրքը նախատեսում է պատասխանատվություն։ Եվ եթե որևէ մեկը չի դատապարտել, գնացեք դրա հետքերով, ինչու չի դատապարտվել այդ մարդը, ինչու է գտնվել ազատության մեջ։ Ինչու ասենք տեղամասային տեսուչները լավ չեն աշխատում, չեն կարողանում իսկապես համաժեք տեղեկատվություն ձեռք բերել, որպեսզի մենք կարողանանք այդ ամենը կանխել։ Եվ ապաստարանների խնդիր ինձ համար եւ բոլորի համար շատ խնդրահարույց է։ Ապաստարանները ընդամենը երաշխավորված բիզնես գործիք են, ոչ ավելի։ Այսինքն մենք այդ ապաստարանները կտանք այն մարդկանց, ովքեր ուզում են երաշխավորված բիզնես ունենալ, միջոցներ ստանալ եւ հիմնադրամներից, տարապնույթ միջազգային եւ պետական բյուջեից, որտեղ օրենքով նաեւ պարտավորեցնում են կառավարությունը եւ այս միջոցներ այդ ապաստարաններին եւ ապաստարանը գտնառա չարաշամներին, եթե կան միջոցներ, որոնք կարող են մենք տրամադրել ընտանեկներին, ուրեմն պետք է տրամադրենք սոցիալական խնդիրները լուծենք, որտեղ մեծամասն բռնության ախտը սոցիալական է։ Եվ ժամանակավոր մարդկանց մեկոսացնելը երեխաներին, կանանց եւ այլն, նաեւ տղամարդկանց պետք է որևէ մեկը պատասխանի, բա ինչ է լինելու հետո։ Ասենք լավ, երկու ամսով մեկուսացրեցեք, հետո կարողանալու եք խնդիրը լուծել։ Իրենց բնակարանները բարելավելու են, իրեն կարողանալու են, կամ ինչ-որ մի հոգեբան իրենց հետ այնքան լավ արդյունավետ աշխատել է, որ չգիտեմ, իրեն կարողանան զերծ մնալ այդ բռնություններից։ Չէ՞ որ երկու ամսից հետո էլ ավելի դաժան պատկեր է լինելու։ Վրեժ խնդրության, չգիտեմ, Եվանը, եթե դուք չեք կարողանում տանիքում այդ նոր բարդ հարցերը լուծել, երբեք ձեզ չտվա, թե միաժամանակ մեկոսացնելով, այն էլ այս եղանակով մեկոսացնելով դու կարող ես խնդիր լուծել։ Եթե կրկնեմ, կան միջոցներ, դրանք բոլորովին այլ նպատակի վրա պետք է ծախսվեն։ Մի խոսքով ես ուզում եմ ամփոփել ինձ հատկացված ժամանակում ելույթը ասել, որ խնդիրները զուտ իրավական են եւ կան, եւ այս առնչությամբ, եթե մենք շարունակենք հետեւականություն դրսեւորել, երբեք այն խոստումները, որոնք այսօր տրվում են, թե չկան խնդիրներ, հանգիստ եղեք, որովը այսպես շեղումներ չեն լինի, դրանք ընդամենը կարելի ասել լավ հետարքի բարի խոսքեր են, բայց դրանք որևէ իրավական արժեք չունեն։ Որևէ իրավական արժեք չունեն, որտեղ վաղը, եթե մարդը իր անձերը եվրոպական դատարանը կամ այս կոնվենցիայի հիման վրա ստեղծված դիտորդական հանձնախումբը կայացրեց այդ որոշում, դուք այդ որոշմանը պարտավոր եք հետևելու վավերացումից հետո։ Եվ քանի որ հասկանում եմ, որ ասա արդեն մի քիչ միգուցե քաղաքական ենթատեքստը իշխանությունների համար չափազանց բարդ կլինի վավերացմանը դիմակայելը, պետք է ուղղակի տալ հնարավորություն, որպեսզի այն իրավասու դատական ացիաները, որոնք պետք է եզրակացություն տան այս կոնվենցիայի առնչությամբ, նաև անարգել կարողանան դիմել մարդու իրավունքների եւ մարդու իրավունքների եվրոպական դատարանին։ Պետք է ունենանք նաև նրանց եզրակացությունը, որպեսզի տեղ չմնա տարաբնույթ մեկնաբանությունների։ Մի իրավագետ կարող է աշխանդված իր դիրքով, չգիտեմ, հազար ու մի այլ հարցադրումներով կարող է սիրաշահել եւ ասել, որ ոչ, խնդիր չկա։ Եթե քեզ ինձ համար այնքան էլ լուրջ չեմ թվում այլ տեսակետերը, երբ ոչ սահմանադրագետը, բայց իրավագետը հայտարարում է, որ ինքը նստեց, վերլուծեց, կարդաց եւ որևէ խնդիր չտեսավ։ Կոնվենցիան այդպես չի կարելի ընկալել։ Կոնվենցիան դու կարդում ես, այո, կարող է խնդիրներ չտեսնել, բայց դու կոնվենցիան հասկանալու համար պետք է տեսնեք, ինչ օրենք են ընդունվել Հայաստանում։ Ինչ զարգացումներ կան այն երկրներում, որոնք մասնակցում են այս կոնվենցիային, որոնք արդեն վավերացրել են, եւ ինչ հնարավոր որոշումներ կլինեն եւ արդեն իսկ կայացված են մարդու իրավունքների եվրոպական դատանի կողմից։ Այսօր մարդու իրավունքների եվրոպական դատանը չի քննարկում այդ երկրներում ընտանիքի կազմելու իրավունքի, չգիտեմ, արկայության կամ բացակայության հարցը, արդեն անցել են բոլորովին այն հարցերը, ալին են պետք է տրվի, թե ոչ։ Հասկան պատկերացնում եք 20 տղական իշխանը բարձրացել, իսկ մենք դեռ քննարկում ենք ընտանիքը, մեզ համար ընտանիքի կոնցեպտը փոխվելու է, թե չի փոխվելու։ Ուրեմն անխուսափելիորեն փոխվելու։